Որպես երկրի ներկայի եւ ապագայի համար կարեւորակույն կառույցներից մեկի ղեկավարի կուզեինք լսել կառավարման վերաբերյալ ձեր անձնական փորձի մասին։ Ինչպիսի ճանկեր են պահանջվում մեր կրթության նախարարից, առօրեական աշխատանքների կազմակերպումից, մինչև երկարաժամկետ ռազմավարական պլանավորում երկրի կրթական ողջ թևը առաջ տանելու համար։ Գիշերները կարողանում եք գնել։ Դժվարությամբ։ Այստեղ շատ հետաքրքիր է, որ խոսելով մեր նախարարության մասին, ամեն դեպքում, երբ որ որևէ մի տեղ կա նաև կրթություն բառը, հետո միանգամից ամբողջ ուշադրությունը գնում է հենց կրթական համակարգին և կրթության ոլորտին, բայց իրականում կրթությունը, գիտությունը, մշակույթը, սպորտը, երիտասարդությունը և Սփյուռքի մի հատվածը, որ անվան մեջ չկա, բայց ծրագրերում կա, դրանք այնքան փոխկապված են, և իրականում, եթե ուզում ես ինչ-որ մի բան անել կրթության ոլորտում, ապա այս մյուս բոլոր ոլորտները գալիս են կամ օգնելու կամ խանգարելու դրան։ Հետևաբար իրականում շատ հետաքրքիր, շատ նաև մարտահրավերների մղող մի իրավիճակ է, երբ որ պետք է այդ բոլոր ոլորտներին շատ համակարգված նայել։ Բայց գիտեք, կարծում եմ, որ կառավարման տեսանկյունից ամենակարևոր հատկանիշները, որոնք պետք են գալիս, մի քանիսն են։ Ժամանակի պլանավորումն է, առաջնայինը երկրորդայինից տարբերակելու ունակությունն է, որը ցավոք շատ հազվադեպ է երբեմն պատահում, շատ տարբեր տեղերում, և հետևողականությունը։ Եթե գիտես, ինչ պիտի արվի, ինչ ժամկետներում և ինչ քայլեր են պետք դրան հասնելու համար, մնացածը դառնում են կազմակերպչական խնդիրներ։ Ու այստեղ ամենակարևոր հարցերից մեկն այն է, որ ինքդ շատ լավ պատկերացնես այն, ինչ ուզում ես, որ մյուսները անեն։ Եթե ինքդ դա չես պատկերացնում, շատ դժվար կլինի որևէ մեկին բացատրել, թե ինչ պետք է արվի։ Իսկ որպեսզի ինքդ հասկանաս, պետք է խորությամբ պատկերացնես այն ոլորտները և լսես այն մարդկանց, որոնք պատկերացնում են այդ ոլորտները, և կարողանաս զատել այդ առաջնային երկրորդական հատկանիշները ու դրանով գնալ առաջ։ Անկեղծ ասած, ես երբեք չեմ մտածել այն մասին, թե ինչպես է պետք կառավարել։ Իհարկե, ուսումնառության ընթացքում անցել եմ այդ համապատասխան դասընթացները, բայց երբ որ դու հայտնվում ես մի իրավիճակում, երբ որ ինչ-որ գործ կազմակերպելու խնդիր ունես, իրականում այդտեղ իմ ասած հատկանիշները դառնում են առաջնային, բոլոր դասընթացները, տեսությունները դառնում են լավ գիտելիք, որ պետք են գալիս կամ էլ պետք չեն գալիս, որովհետև տեսությունը և իրականությունը իրականում միշտ չի, որ համադրելիության տեղեր ունեն, և ինքս էլ ժամանակին տեսաբան լինելով շատ լավ գիտակցում եմ նաև բոլոր տեսությունների հետևից մեխանիկորեն գնալու վտանգները, բայց միևնույն ժամանակ առանց տեսության կառավարումն էլ շատ վտանգավոր բան է, որտեղ ստացվում է, որ քաոս կարող է ստեղծվել, երբ որ այս րոպեի խնդիրներ ենք միայն լուծում և չենք հասկանում, թե որն է մեր ռազմավարությունը և որոնք են մեր քայլերի հետևանքները։ Այս երկար մտածելը մի բան է, որ ցավոք մեր հասարակության ներսում շատ տարածված չի։ Մեր մտածողությունը, մեր պրակտիկաները, մեր սովորույթները ուղված են կարճ ժամկետների, և մաքսիմում 1-2 քայլն է, որ մեր հեռանկարն է։ Մեզ պետք է տեսնել ավելին, մեզ պետք է պլանավորել ավելի երկար, որպեսզի մենք նաև կարճաժամկետ կտրվածքում ճիշտ քայլեր անենք։ Այս սա է ամենաբարդը իրականում, որովհետև երբ որ երկար ես պլանավորում, պետք է համբերություն ունենաս։ Համբերություն ունենալը բարդ բան է, ամենաբարդ բաներից մեկն է։ Ինձ ամենահաճախը հետևյալ հարցն են տալիս, ասում են՝ դուք երբևէ հունից դուրս գալիս եք։ Ես ասում եմ՝ շատ հաճախ, բայց պետք է հասկանալ ինչի ինչ գին ունի։ Երբ որ հունից դուրս ես գալիս, շատ էներգիա ես ծախսում, ոչ մի արդյունք չես ստանում։ Երբ որ մտածում ես խնդիրների մասին ու փորձում ես դրանց լուծումների ճանապարհով գնալ, ուղղակի ժամանակ չես ունենում,
energia vatnelu, hunits durs galu vra, vor niharke shat mart kain bane yev nunis kanrajesht hokekan aroghchutsyan hamar. Aroghchutyun asetsi, hishetsi vor menk aisor unenk yergu gin nakharar, yerguse del shat tsanrakuin yev garevorakuin nakhararutyunner nek ghegavarum, gertutyun, mshaguyt, sport yev aylin yev aroghchabahutyun, yev patkeratsumem vor menk hamperutyan bagas unenk yev artyunavet ashghadelu. Ուզում եմ մի այլ դեղ տանել մեր խոսակցությունը, այսօր մեր դպրոցներու ու համալսարաններու դասավանդող անձնակազմի մեծամասնությունը կանայք են։ Իսկ ինչպիսին է կանանց ներկայացվածությունը գրթական բովանդակության ստեղծման գործում, ծրագրերի ստեղծումից մինչև մեթոդաբանության սահմանում, քանի որ իրոք խնդիր է այսօր, չէ՞, որ անկան շատ կանայք ունենք այս ոլորտում եւ տղամարդիկ բացակայում են այդտեղ եւ ինչ է։ Գիտեք, ճիշտ է, եթե ասենք օրինակ ուսուցչական կազմի մասին ենք խոսում, ապա այո, եւ սա միայն Հայաստանի ֆենոմենը չի, ամբողջ աշխարհում ուսուցիչների մեծ մասը կանայք են։ Բայց գիտեք, կարծում եմ, որ սա դեռ ոչինչ չի նշանակում, որովհետև այն ստերեոտիպերը, որ կան մեր կրթական համակարգում եւ որոնք վերարտադրվում են հենց կին ուսուցիչների կողմից, դրանք են գենդերային ստերեոտիպերն են, որոնց դեմ մեր հետևողական աշխատանքը ամենօրյա այսօրվա գործ է։ Այսինքն, մի կողմից կարծես կարելի էր ակնկալել, որ երբ որ ոլորտում ունենք այսքան կին ուսուցիչներ եւ մանկավարժներ, ապա չպետք է ունենանք գենդերային այդ ստերեոտիպերի այդ չափ տարածվածությունը, բայց մյուս կողմից էլ տեսնում ենք, որ կանանց ներկայությունը որևէ կերպ չի բերում գենդերային ավելի ընկալող եւ զգայուն միջավայր ձևավորելուն։ Ինչու՞, որովհետեւ մեր կանայք նույնպես մեր հասարակության ներսում կարիք ունեն պատկերացնելու, ձևակերպելու եւ սահմանելու իրենց խնդիրները։ Ու մենք տեսնում ենք մի իրավիճակ, ինչպես զուտ մեխանիկական ներկայությունը կանանց, իրավիճակ չի փոխում։ Եվ սա պետք է բոլորս հասկանանք, որովհետև հիմա շատ ենք խոսում օրինակ քվոտաների մասին, որ տարբեր ոլորտներում կանանց մասնակցությունը խթանելու համար պետք է քվոտաներ ունենանք, պետք է ապահովենք, որ պարտադիր լինեն։ Այո, իհարկե սա կարևոր է, բայց սա խնդրի լուծումը չի։ Մեր կանայք հաճախ իրենք են վերարտադրում այն կարծրատիպերը, որոնք խանգարել են հենց իրենց առաջ գնալ։ Եվ այստեղ մենք լսեցինք մեր երկու խոսնակներին, հրաշալի կարծում եմ խոսնակներին, բայց նաև իրենց պատմությունները մեզ պարզ են դարձնում են խնդիրները, որ ունենք։ Հետևաբար գիտեք, խնդիրը կանանց եւ տղամարդկանց մեջ չի։ Խնդիրը մեր հանրային պրակտիկաների մեջ է, որտեղ արմատավորված է գենդերային ոչ զգայուն եւ խտրական մոտեցումը։ Երբ որ ես եկա այս նախարարություն աշխատելու եւ հանրակրթության ոլորտն էի համակարգում, հասանք հերթական փուլին ուսումնական պլանների հետ կապված եւ տեսա, որ մեր մոտ դեռևս ուսումնական պլանում գործում է հետեւյալ մոտեցումը, որ տեխնոլոգիայի ժամին աղջիկները եւ տղաները պետք է բաժանվեն առանձին խմբերի, եւ սա մի բան է, որը գրված է սևով սպիտակի վրա նախարարի հրամանով։ Այսինքն մենք ենթադրում ենք, որ չունենք որևէ տղա, որ ուզում է օրինակ խոհարարություն սովորել, եւ չունենք որևէ աղջիկ, որը ուզում է փայտի վրա աշխատել։ Սա աբսուրդ է, եւ պետական քաղաքականության տեսանկյունից մի բան է, որը մենք նույնիսկ չէինք էլ նկատում։ Եվ երբ որ փոխեցինք, ինչ ստացանք։ Իհարկե ստացանք այն, որ դպրոցները ավտոմատ շարունակում են աղջիկների եւ տղաների բաժանել խմբերը, չնայած մենք թղթի վրա գրեցինք, որ ըստ նախասիրությունների կարող են բաժանվել։ Այս փոփոխությունները շատ բարդ փոփոխություններ են։ Դրանք պահանջում են, որ մեր մոտեցումները փոխվեն։ Դրանք պահանջում են, որ ամեն անգամ, երբ որ ուսուցիչը դասարանում տեսնում է մի աղջկա, որը հետաքրքրվում է մի բանով, որ իր կարծիքով աղջկական չի, գոնե թե չարտահայտվի այդ մասին,
որովհետև ամեն անգամ, երբ որ նա ասում է, դե ոչինչ, որ մաթեմատիկայից դու այդքան էլ լավ չես ստացել, մաթեմատիկայից տղաներն ավելի ուժեղ են, դրանով նա դասարանում նստած աղջիկների մեջ կոտրում է մաթեմատիկան սովորելու եւ առաջ գնալու հնարավորությունը։ Իսկ մեր ուսուցիչները ամենամեծ ազդեցություն ունեն մեր երեխաների վրա եւ դա ապացուցված է բազմաթիվ հետազոտություններով։ Շնորհակալություն, գիտեք, զարմանալի է, ոնց որ շատ բան չի փոխվել, երբ որ ես փոքր էի Կանադայում, 70-ական թվականին, որ դպրոց էին գնում, հենց այդպես էր, աղջիկները կար էինք սովորում եւ ճաշիեփել, տղաներ գնում էին փայտով հետաքրքիր բաներ գարուցելու։ Բայց ես ձեր ասածը իմ հաջորդ հարցին շատ բնական եկավ, ցավով պետք է նշենք, որ կրթական ծրագրերում, դասակրքերում մենք շատ քիչ գին առաջնորդների կերպարներ ունենք, ինչպես է ազդել, հիմա երևի այս հարցը արդեն պատասխանեցիք, ինչպես է ազդել սա կնոջ կերպարի մասին պատկերացումների ձևավորման վրա, առհասարակ, ինչպես են կանանց առաջնորդության մոդելների ներթրվում մեր արկա կրթական համակարգում եւ ինչ վերջնական արդյունքի կարելի է հավակնել այս կապակցությամբ։ Կա իսկապես իմ երեխեքս, որ Հայաստանում գնում էին դպրոց, քրագանություն, բազմություն եւ այլն ընդհանրապես գին չկար, ոնց որ կանայք ընդհանրապես գոյություն չունեին։ Իսկ հիմա… Հիմա, եթե խոսում ենք նոր չափորոշիչներից, որոնք սեպտեմբերից կմտնեն դպրոցներ, դրանք առանձին փորձակրնություն են անցել գենդերային զգայունության եւ մենք փորձել ենք մեր տարբեր ուրեմն գործընկերների հետ միասին վերլուծական հայացք գցել, հասկանալու, թե ինչ է պետք փոխել մեր կրթական ծրագրերում, որպեսզի այս տեսանկյունից կանայք, այն կանայք, որոնք մեր պատմության մեջ ունեցել են եւ խաղացել են շատ կարեւոր նշանակություն, ավելի տեսանելի լինեն, արտացոլված լինեն եւ նրանք նաեւ լինեն օրինակ մեր երեխաների համար։ Այստեղ հնարավորությունները բազմաթիվ են, բայց դրանք պետք է օգտագործել շատ ինտենսիվ։ Եվ դա պետք է լինի թե պատմության, թե գրականության, թե մնացած բոլոր դասաժամերին։ Մենք հրաշալի կին գրողներ ունենք, երբ որ փոխում էինք չափորոշիչները եւ հանրային քննարկման էին դրած, օրինակ շատ մեծ աղմուկ բարձրացավ, երբ որ հանրայնացվեց, թե օրինակ ինչ գրողների կարելի է ուսումնասիրել դպրոցական ծրագրերում, եւ երբ որ այդ կին գրողների ցանկը հրապարակվեց, որը կարող էր դիտարկվել դպրոցական ծրագրի համար, մենք շատ տարբեր արձագանքներ ստացանք։ Ամենակարևորը պետք է չվախենալ դրանից։ Եթե ուզում ես փոխել ինչ-որ մի բան, պետք է միջև վերջ հետևողական լինել։ Իսկ կանայք ու հրաշալի կանայք շատ են, վերջերս մենք անվանակոչեցինք Երևանի դպրոցներից մեկը Զապել Եսանի անվան։ Զապել Եսանը, այո, ես կարծում եմ, որ մենք կարող ենք ծափահարությունների շարքը շարունակել մեր մյուս բոլոր կանանց համար էլ, սա է ճանապարհը, գնալ տրադիցիոն եղանակներով, անվանակոչության, արձանների, փողոցների անվանակոչության, որոնք տեսանելի մեր աչքի առաջ են բերում այն կանանց, որոնցից մենք սովորելու շատ բան ունենք։ Եվ կարծում եմ, որ սկսելով այս եղանակներից, մենք կկարողանանք նաև այս բոլոր կանանց օրինակները դարձնել իսկապես ուղենշային մեր երեխաների համար, ճանաչելի եւ հասկանալի։ Ասեմ, որ սա էլ դժվար ճանապարհ է, նույն անվանակոչությունը այնպես չի, որ բոլորը հարթ են ընդունել, եւ ես խոսում եմ նաև դպրոցի ծնողների մասին։ Շատ տարբեր են լինում կարծիքները, բայց սա էլ գալիս է գիտելիքի ու ճանաչողության պակասից, ինֆորմացիայի պակասից, եւ մենք պետք է հետևողական շարունակենք աշխատանքը անընդհատ, առանց հոգնելու, սա է ամենակարևորը, առանց հոգնելու։ Մենք չունենք հոգնելու իրավունք, եթե ուզում ենք ինչ-որ բան փոխել։
Ուրեմն ես այսօր հոգնած չեմ։ Տեխնոլոգիաների սրընթաց սարքացումը վստահ եմ համակել է նաև կրթական ոլորտին, հատկապես ճշգրիտ գիտությունների թևում։ Կուզեի մանալ հետազոտական, գիտական և նորարարական ասպարեզներում ինչպիսի դերային պաշխում կա սերերի միջև և հատկապես կանայք ինչպես են թրսևորում իրենց այս ուղություններով։ Գիտեք, այս ոլորտներում կանանց մասնակցությունը բավականին նկատելի է, երբ որ մենք համեմատում ենք աշխարհի տարբեր երկրների հետ, և մենք կարծես ամենալավ ցուցանիշներից մեկ ունենք կանանց մասնակցության նոր տեխնոլոգիաների ոլորտում, կարծեմ շուրջ 40% է և վերջին տարիներին բավական արագ աճում է, բայց բոլորովին չի նշանակում, որ սա բավարար է, որովհետև երբ որ մենք նայում ենք ուրեմն մասնագիտական կրթություն ստանալու մակարդակում, STEM ուղղվածությամբ ծրագրերում կանանց մասնակցությունը 11%-ը չի գերազանցում։ Այն պարագայում, երբ որ ուսանողների մեծամասնությունը հատկապես մագիստրոսական ծրագրերում կանայք են։ Սա նշանակում է, որ մենք շատ բան ունենք անելու, որ մեր աղջիկներին խրախուսենք գնալ այս ուղղությունով, և իհարկե այստեղ շատ կարևոր է, որպեսզի այդ աշխատանքը անենք դպրոցից և մասնագիտական կողմնորոշման մեր ծրագրերով կարողանանք նրանց ցույց տալ, որ բոլոր մասնագիտությունները նրանց համար են, ինչպես որ բոլոր մասնագիտությունները նաև տղաների համար են, որովհետև ինչպես կա այս խտրականությունը, որ աղջիկները չեն գնում որոշ մասնագիտություններ սովորելու, մտածելով, որ դրանք իրենց համար չեն, նույն խտրականությունը կա տղաների հանդեպ, տղաներն էլ վախենում են ընտրել մասնագիտություններ, մտածելով, որ իրենց կասեն, որ իրենք ընտրել են մի բան, որը աղջիկական մասնագիտություն է, ու մենք այս գայունությունը պիտի ունենանք երկու կողմից էլ, որովհետև ինչպես մեր տղաներին ենք ճնշում, այնպես էլ մեր աղջիկներին ենք ճնշում մեր սեփական պատկերացումներով, որոնք իրականության հետ շատ հաճախ կապ չունեն։ Կարևոր է լսել մեր երեխաներին, և ես կարծում եմ, որ մեր երեխաները շատ ավելի առողջ են մտածում այս բոլոր հարցերի մասին, և ես կարծում եմ, որ մեր մեծերի դերն է հնարավորինս նրանց չխանգարելը և ազատ թողնելը, այլ բան մեզնից նրանք կարիք չունեն, հավատացեք։ Լիովին համաձայն եմ։ Ես վերջի հարցն է երևի։ Մենք շարունակ խոսում ենք կնոջ թերերի մասին ամենատարբեր ասպարեզներում, հիմա նաև խոսեցինք, մինչդեռ համոզված եմ, որ ոչ բոլոր թերերի համար են թերները կանանց առաջ, լիովին բաց։ Ես գալիս է իհարկե մեր կրթությունից, մեր միջավայրից, մեր ավանդույթներից և այլն։ Ինչպիսի թեր դուք կուզեիք, որ գին ունենար, ինչ քայլեր են պետք կատարել գնոջ ուժի և դաղանդների հանդեպ վստահության ձևավորման համար, նախ մենք մեզի վստահենք, հաշվի առնելով այն հզոր կանացի ներուժի արգայությունը, որի մասին այսօր մենք խոսեցինք։ Ես կուզեի մենք այս հարցերը չտայինք իրար, որտև քանի դեռ մենք այս հարցերը իրար տալիս ենք, նշանակում է այդ հարցերը մեր համար դեռևս կան, մեր մտքում կան, մեր առջև են կանգնած, և անկախ նրանից կանայք որտեղ կլինեն, որ ոլորտում, ինչով կզբաղվեն, որովհետև հավատացեք, առաջնորդությունը մի բան է, որի համար ոլորտ պետք չի։ Ես հրաշալի կանանց օրինակներ ունեմ իմ շրջապատում, որոնք զբաղվում են ամենատարբեր գործերով, և այդ իրենց գործի մեջ, անկախ նրանից ինչ են անում, իրենք մի բան փոխում են, և դա լինի օրինակ գեղեցկության սրահում աշխատող կնոջից մինչև սպասարկման այլ ոլորտում ընդգրկված մի կին, որին ես օրինակ շատ բան եմ սովորում այդ կանանցից, նրանց կենսախինդության, դժվարությունները հաղթահարելու, լավատեսության, այդ եռանդով առաջ գնալու։ Ու ես կարծում եմ երևի ամենակարևոր բաներից մեկը սա է, որ մենք չմտածենք, որ կա հատուկ ոլորտ կամ հատուկ զբաղմունք, որտեղ որ կանայք կարող են հաջողել և առաջնորդել, այդ առաջնորդությունը պիտի լինի ցանկացած ոլորտում, որտեղ մենք կանք և որտեղ մենք գործում ենք, և երկրորդը ես կարծում եմ, որ ամենակարևորը մեր կանայք պետք է հաղթահարեն մեղքի զգացումը։ Անկեղծ ասած, սա մի բան է, որը
Հիմա կարող է շատ ոչ միանշանակ հնչել, բայց ես կարծում եմ մեր կանայք, մեր հասարակության մեջ շատ հաճախ իրենց մեղավոր են զգում։ Մեղավոր են զգում, որ չեն հասցնում տարբեր բաներ, ընտանեկան, կենցաղային հոգսեր, աշխատանքի մեջ ինչ-որ բան, ու այդ մեղքի զգացումը մի բան է, որ սկսում է մեզ ուղեկցել, չգիտեմ երբվանից, չեմ կարող մտաբերել, որտեվ ես էլ ունեմ այդ մեղքի զգացումը, և կյանքի բոլոր իրավիճակներում դու մտածում ես, որ մի բան այնպես չէ սարել։ Ես հասկանում եմ անընդհատ կատարելագործման միտումը, և սա էլ գալիս է հանրային տիրույթից, որտեղ մենք գտնվում ենք, բայց խոսքը սամփոփելով, ուղղակի ես կուզեմ, որ մեր կանայք իրենց ազատ զգան, երջանիկ զգան, և վատ չզգան երջանիկ լինելուց, որտև եթե դու երջանիկ չես, ապա լավ բան անել չես կարող քո շրջապատի համար, և գիտեք, մեր հասարակության ներսում դրական զգացումներից ամաչելու մի պրակտիկա կա, որը խորը հասարակագիտական վերլուծության կարիք ունի և շատ խորը հանրային մշակույթ է, բայց քանի դեռ մենք ուրախություններ ապրելու ձևերը չունենք, մշակույթը չունենք, մեր հասարակության մեջ լավը փոխելու մեր ջանքերը շատ ավելի դժվար են լինելու, կարծում եմ մեր կանայք կարող են դա անել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Դիգին Անդրեասյան, մի հատ մի խոսքով ես էլ ավարտենք մեր այսօրվա քննարկումը։ Միշտ ասում եմ, ուժը չի դրվում, ուժը վերցնում ես։ Եվ եթե կանայք այսօր Հայաստանում կամ ցանկացած երկրում 24 ժամվա համար գործաթուլ անեն, ամբողջ երկիրը կկանգնի, և դա ուժ է։ Եվ երբ որ մենք ճանաչենք այդ ուժը և անվախ լինենք, ամեն ինչ կարելի է։ Շատ շնորհակալ եմ։